են բոլորին, Սարգիս Մուրադյան պատկերասրահում, որը բացվել է 4 ամիսա։ Հայկին վաղուց հետևել եմ, Հայկի գործնեության է հետևել եմ, և Հայկի մեջ տեսել եմ այն բացառիկ ստեղծագործողի խելքությունը, որը ինձ համար ամենագնահատելին է։ Այս ցուցահանդեսը ինձ մոտ երկակի զգացմունքներ է առաջացնում։ Մի կողմից չտեսնված հպվան և սեր մեր երջանիկ մանկության, և ես համոզված եմ, որ Հայկի այդ սերը, որը դուք տեսնում եք, հենց նրանից է, որ ինքը երջանիկ մանկություն է ունեցել։ Մյուս կողմից, այն ինչ որ տեսնում եք պատերի վրա, իհարկե մեծ ցավ է բոլորիս համար, որովհետև մենք կորցնում ենք մեր մանկության Երևանը։ Շատ ուրախ եմ, ողջունում եմ բոլորի, ասենք դուք հարազատ ձենքեր եմ ես տեսնում, ու շատ ստացվում ինչ պիտի խոսամ, իրականում ես շատ եմ ես տեսնում հատացել, հետ ու մնացած ցուցահանդեսներ ձեզ ցուցահանդեսում չէ պարբերվում, որ մնացած ցուցահանդեսը տպություն շատ է, բայց որոշեցինք, որ հետիքը լացում, ինդուկը բանդին այն հետատում շենքիս որսվորսում, որոշին է նա հետատում նախատացի սկսում դնել, ուզեր, իմ հողեր, որ պարշ ինչ հացում ու երկար նայելով, Երևանի հիշողության հանգարան ուզում, ամենը կարևոր բան է կյանքում, որ ինքը մինչև մարդ կանում, դա ինքը հիշողություն։ Война без особых причин, война тела молодых, лекарства против морщин. Красная, красная кровь, через час уже просто земля, через два на ней цветы и трава, через три она снова жива. Согрета лучами звезды по имени Солнце. Սրանով դու ինչ ես փորձում անես, հիշողություն վերականգնես ուղղակի քո համար, թե ինչ-որ տենց մի բան ավել անել։ Ես շատ անգամ մտածել եմ հարցի շուրջ, կարծում ասում ճիշտ եմ անում ես անել, իսկ կարող ես մի քիչ որոշակի մարդկանց համար կեղծավոր մի բան թվավոր մարդը ճանաչում, ազդում կամ չգիտեմ, բայց հետո հասկանում լավ, բայց եթե ես չանեի ես անել, ինչ է։ Սուս փուս է ասեմ, մարտի 28-ը անցնելու էր գնա, ու հիմա լիքը մարտի ստեղից ինչքան հիշողություններ տարան, ինչքան ինչ որ լավ էներգիա։ Իմ համար ամենաստացվածը գիտես որն է, որ ստեղ մտնելով մարդ, ասենք կարող է մի ժամ, երկու ժամ
հետաքրքիր է նոստալգիայի հիշողությունների մեջով անցնելով, իրան լավ զգա ուղղակի։ Եթե այդ երկու ժամ կամ մի ժամ ես կարող կամ 10 մինուտ այդ մարդուն պարգևում եմ, ուրեմն ստացվել է այս նախագիծը։ Եթե հետ գնայի ժամանակի մեջ, ինչը կփորձեիր փրկել ամենաշատ, եթե մի հնարավորություն ունենայիր, այս բոլոր կորուստներից քո ֆիքսած։ Փակշուկան։ Լավ, մի հատ էլ թռնենք, հիմա թռնենք առաջ, պատկերացրու դու ապագայում ես ու այս հիմիկվա ժամանակից ինչ-որ բան ուզում ես փրկացնում ես, կա տենց մի բան, որ կուզենայիր փրկես, մեր նորօրյա մշակույթից։ Իսկ նոր կառուցված։ Հա, կառուցված կամ ինչ իրեն գոյություն ունեցող։ Շատ դժվարն եմ ասում, չէ, չկա, որտեղ ինքը իմ համար օտար է, ես եմ իր համար օտար, ինքը իմ համար օտար է, վերջ, եթե իրար օտար են, ինչ փրկեմ ես իրանից։ Իս դուք ինչ եք կարծում, ես սունդուկի մեջ ամբողջ հիշողությունը Երևանի տեղավորվելու, հա? Ամբողջ իհարկե չէ, բայց Հայկը հաստատ ունի նման սունդուկներ մի քանի հատ։ Մի քանի հատ։ Կգտնի, ես կարծում եմ։ Տեղ կգտնի։ Այսօր ինչ-որ բան ստեղ կցվել, հա? Այո, առաջ հավատիքն է եղել, մեքենան, բացիկները, այո, հրավիրը, հարթուկը, այս պետք է սենց ցուցադրի, որ ես կարծոնի մոտիկի բանն է։ Անատ գորադամ պլղուտ ավլակա։